հին պատկերացումներում ես դժվար եմ պատկերացնում կին եւ մայր, ով չմիանա, այսինքն չասի, չխոսի հոգուտ խաղաղության եւ խոսի հոգուտ պատերազմի, դա իմ պատկերացումներից վերը, ես չեմ կարող դրան հիմնավորումները բերել, բայց ուղղակի մի քանի օր առաջ էլ կրկին Մեհրիբան Ալիևան Twitter էր արել, թե Telegram էր արել, այսինքն ստատուս էր գրել, գրելով, որ իրենց բոլորի երազանքն է, թե մուղամ լսել Ղարաբաղում։ Ես չգիտեմ ինքը դա, կամ մոտավորապես գիտեմ ինքը դա ինչ կոնտեքստով էր գրել, բայց ես հիմա ուզում եմ Մեհրիբան Ալիևային հրավիրել Ղարաբաղ, եւ նա կարող է լինել մեր հյուրը, եւ կարող է մենք այնպես, ինչպես հայ ժողովուրդը, արցախցիները գիտեն ինչպես ընդունել հյուրին եւ ինչպես հարգել հյուրին, եւ ընդունված մեր հյուրընկալության կանոններից է նաեւ հյուրին պատվել իր երաշտությամբ, մենք կարող ենք ապահովել մուղաղում եւ կարող ենք իրականացնել նրա երազանքը, եւ նա լինի մեր հյուրը եւ Ստեփան Ղարաբաղում լսի իր սիրելի մուղամը։ Yaşasın Şuşa, yaşasın Qarabağ, yaşasın Azərbaycan. Azərbaycan. Şinyan, nə oldu bəs? Rəqs eləyirdi. Աշխարհի տարբեր ժողովուրդներ եւ տարբեր երկրներ կարողացել են հաղթահարել ավելի երկար տարիներ տևող պատերազմներ, ավելի ծանր ցեղասպանություններ եւ մեծ զոհեր, կարողացել են հաղթահարել եւ հիմա կողք կողքի առանց սահմանների ախլավայլը kəlmə də yoxdu. Paşinyan, nə oldu bəs? Əsasındır. Hiçsiniz var nə? Gəncər. Annamotabar zəfərəm en annamotabar. Ոնց կարելի է պլյուս մինուսով խոսալ ու այդքանից հետո էլ ոտնկայս ծափահարել։ Ոնց կարելի է զինվորներին պլյուս մինուսով հաշվեն, ախր նրանք մեր երեխաներն են։ Իրանց չի կպել, իրանց վերք, իրանց ջանը չի ցավում, կան էտեսները։ Էդգար, Դավիթ, Մեսրոպ, Գևորգ, Մխիթար, զինվորական պանթեոնի այս մի շարքում 5 թարմ շիրմաքար կա։ Նրանց անունների դիմաց պլյուս է դրված միայն Փաշինյանի ցուցակում։ Հազարավոր ընտանիքներում սա թվաբանություն չէ։